Վերաբերտեր, հարգելի նախագահով, հարգելի պատգամավորներ, շնորհավորում եմ 7-րդ գումարման ազգային ժողովի առաջին նիստի առիթով, շնորհավորում եմ խորհրդարան անցած քաղաքական ուժերին և բոլոր պատգամավորներին մաղթում հաջողություն և արդյունավետ աշխատանք։ Շնորհակալություն եմ հայտնում ազգային ժողովին, նախորդ գումարումների, խորհրդարանների, պատգամավորներին, անկախությունից ի վեր օրենսդիր աշխատանքի համար։ Պատմություն դարձած 2018 թվականը մեծ փոփոխությունների, փորձությունների, սպասումների և հույսերի տարի էր։ Մեր ժողովրդի լավագույն հատկանիշների, միասնականության, համախմբվածության, բարձր բարոյական և քաղաքական ոգու բազմաթիվ դրսևորումների տարի էր։ Դեկտեմբերի 9-ի խորհրդարանական ընտրությունների արդյունքները, որոնք ճանաչվել են դրանց մասնակցած բոլոր քաղաքական ուժերի և միջազգային դիտորդների կողմից, բարձր լեգիտիմությամբ են օժտել ներկա ազգային ժողովին։ Նոր ազգային ժողովի և նոր կառավարության ձևավորմամբ ավարտվում է քաղաքական փոփոխությունների առաջին փուլը։ Սկսվում է հաջորդ հույսերի և խոստումների իրականացման հետևողական համար և ամենօրյա աշխատանքի փուլը։ Հարգելի պատգամավորներ, դուք ստացել եք լայն հնարավորություններ կյանքի կոչելու թավշյա հեղափոխության գաղափարները և արդարացնելու հասարակության սպասելիքները կերտելու նոր Հայաստան։ Եվ իհարկե, ձեր գործունեության հաջողությունը մեծապես պայմանավորված է լինելու Հայաստանի քաղաքացու աջակցությունից և նրա մասնակցությունից հասարակական, քաղաքական, տնտեսական, մշակութային և կրթական կյանքին։ Հարգելի պատգամավորներ, սահմանադրության առաջին հոդվածը հռչակում է. Հայաստանի Հանրապետությունը ինքնիշխան, ժողովրդավարական, սոցիալական և իրավական պետություն։ Այդ դրույթը ոչ թե փաստի արձանագրում է, այլ պետության համար կարևորագույն սկզբունք նպատակ։ Նպատակ, որը երբեք չի կարելի համարել լիարժեք իրականացված։ Նպատակ, որին պետք է ձգտել մշտապես կատարելագործելով և անցնելով երկար ճանապարհ։ Այսպիսով, նոր Հայաստանը կառուցելու համար դեռ բազում և լուրջ բարեփոխումներ պետք է իրականացվեն բոլոր բնագավառներում և իհարկե տարբեր մակարդակներով։ Առաջնային հարց է մնում Հայաստանում բնակվող յուրաքանչյուր անձի բարեկեցիկ և արժանավայել կյանքի երաշխավորումը։ Ներկայումս թե իրավական հարթության վրա, թե գործնականում այդ իրավունքներին բավարար կարևորություն տրված չէ։ Նոր Հայաստանում մարդու տնտեսական, սոցիալական, մշակութային, կրթական իրավունքները և ազատությունները պետք է հանդիսանան մարդու արժանապատվության կարևորագույն բաղկացուցիչ մասը։ Եվ հենց այդ ընկալումը պետք է ընկած լինի իրավական ակտերի և պետական մարմինների գործողությունների հիմքում։ Հարգելի պատգամավորներ, աշխարը դառնում է ավելի անկայուն և անկանխատեսելի լի մարտահրավերներով։ Միջազգային հարաբերությունների մեջ ավանդական մոտեցումները և մեթոդները, ինստիտուտները, կառույցները հաճախ կորցնում են իրենց արդյունավետությունը։ Սա ստեղծում է մեծ ռիսկեր։ Միաժամանակ իհարկե ստեղծում են նաև նոր հնարավորություններ։
Սա մեկերորդ դարը սրընթաց փոփոխությունների, արագ գնահատականների և որոշումների խոր, շատ խոր փոխկապակցվածության դար է լինելու։ Մենք նոր աշխարհի դարպասների մոտ ենք, և պետք է վերափոխենք մեր մտածելակերպը և մեր մոտեցումները։ Գիտակցելով մեր իրական և թվացյալ առավելություններն ու թերությունները, ունենալով հստակ տեսլական և ծրագիր, պետք է օգտագործենք աշխատող, ստեղծող, մտածող մեր ազգի բոլոր կարողությունները։ Այո, փոփոխվում են ժամանակները, սակայն անփոփոխ են մեր նպատակները՝ նպաստել հզոր ու զարգացած Հայաստանի կերտմանը, նպաստել 21-րդ դարի մարտահրավերներին պատրաստ արժանապատիվ քաղաքացու ձևավորմանը։ Սրանք են նպատակները։ Նոր ազգային ժողովին բավականին ծավալուն աշխատանք է սպասվում խորհրդարանական դիվանագիտության արդյունավետության բարձրացման ուղղությամբ։ Հաշվի առնելով արտաքին ոլորտում Հայաստանի առջև ծառացած խնդիրները և մարտահրավերները, այդ մարտահրավերների շարքը երկար է. Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ և արդար կարգավորում, Հայաստանի ու Արցախի անվտանգության բարձրացում, բանակի արդիականացում, եվրասիական և եվրոպական ուղություններով համագործակցության խորացում, համագործակցության զարգացում հարևանների, համաշխարհային բոլոր դերակատարների, բոլոր գործընկերների և իհարկե բարեկամների հետ։ Հայաստանի տեղի ամրապնդում աշխարհում որպես միջազգային հուսալի և կայուն գործընկեր։ Այս ամենի համար անհրաժեշտ են պրոֆեսիոնալ մոտեցումներ և հմտություններ։ Մաղթում եմ ձեզ հաջողություն։ Իհարկե, Նոր Հայաստանը պետք է հանդես գա որպես գիտության, մշակույթի, կրթության և նոր տեխնոլոգիաների աշխարհի կարևորագույն կենտրոններից մեկը։ Խթանի նորարարությունը ստեղծարար միտք։ Պետք է ձգտել իհարկե աշխարհին պարգևել Նոբելյան մրցանակակիրներ, Նոր Թումանյաններ, Կոմիտասներ, Նոր Աշիլ Գորկիներ, Համբարձումյաններ, Խաչատրյաններ, Նոր Գուլբենկյաններ, Քրքորյաններ։ Եվ իհարկե բացի իրավական, ինստիտուցիոնալ և կառուցվածքային փոփոխումներից, Նոր Հայաստանում մեզնից յուրաքանչյուրը նույնպես առանձնահատուկ պետք է ստանձնի բարեփոխվելու, անձնապես բարեփոխվելու պարտավորությունը։ Պետք է կատարելագործի իր արժեհամակարգը, հասկանա իր ազգային և անհատական ինքնությունը և դրանցից բխող բոլոր պատասխանատվությունները։ Հարգելի պատգամավորներ, այն հասարակությունը, որ մենք պետք է զարգացնենք այսօր, կառուցվելու է մեր վարքի, հանդուրժողականության, բազմակարծության հանդեպ հարգանքի և վստահության վրա։ Կառուցվելու է մեր աշխատելու ունակությամբ, ստեղծելու և ստեղծագործելու կարողությամբ, կառուցվելու է այս պատերի ներքո կայացվելիք ողջամիտ որոշումներով։ Որոշումները, որոնք ուղղված են բարելավելու մեր կյանքը ոչ միայն այսօր, այլև վաղը, ապագա սերունդների համար։ Խորհրդարան այնտեղն է, որտեղ պետք է բախվենք գաղափարները և տեսակետները։ Բազմակարծությունը, խոսքի ազատությունը, հանդուրժողականությունը և հարգանքը փոքրամասնությունների հանդեպ արժեքներ են, նաև առաջընթացի շարժիչ ուժեր։ Եղեք ընդդիմախոսներ, բացի երբեք հակառակորդներ։ Թիրախավորեք խնդիրները, այլ ոչ թե անձերին։ Դուք իշխանություն եք, օրենսդիր իշխանություն, բայց ձեր գործ այլևս միայն օրենք ստեղծելը չէ, այլ նաև դրանց կենսագործման վերահսկողություն, ինչպես նաև իշխանության ճյուղերի միջև տարանջատման, զսպման
և հակակշռման մեխանիզմների ստեղծումը և կիրառումը, որը, իհարկե, կնպաստի մեր երկրի առաջընթացին։ Իմ խորհուրդն է նաև այսօր հաջողության հասնելու համար սևեռենք մեր ուշադրությունը և գործունեությունը ապագայի վրա։ Աշխատենք բոլորիս միասին, բոլորս միասին և բոլորս բոլորի համար սկզբունքով։ Եվ ինքնես մեզ միշտ հարցնենք, թե ինչ պայմաններում են ապրելու և ինչ հնարավորություններ ունենալու մեր երեխաները, սանից 10, 20 և ինչու չէ, 100 տարի հետո։ Աշխատենք կառուցել մի հասարակություն, որի հիմքում ընկած են կայուն հարատև զարգացման հիմունքները։ Կայուն հարատև զարգացումը հնչեղ կարխախոս չէ միայն։ Այն կենսական խնդիր է, որին պետք է պատշաճ ուշադրություն դարձնել։ Կայուն հարատև զարգացման մասին արժե լրջորեն խորհել։ Նախքան որոշումներ կայացնելը մեր հողի, ջրի, բնական պաշարների, ազգային ժառանգության և արժեքների վերաբերյալ։ Նոր Հայաստանում, երիտասարդ Հայաստանում պետք է խթանել սերունդների, ինչպես նաև աշխարհով մեկ սփռված մեր հայրենակիցների միջև փոխադարձ վստահությունը և հարգանքը և իհարկե արդյունավետ համագործակցությունը։ Երբ ասում եմ երիտասարդ, ես նկատի ունեմ ոչ միայն տարիքը, այլ նախ և առաջ մտքի և ոգու կայտառությունը, փնտրելու և գտնելու, սովորելու և ստեղծագործելու ունակությունը։ Ինձ համար Հայաստանը 21-րդ դարում ապրող և հաղթելու հնարավորություն ունեցող երկրի օրինակ է, քանի որ մենք արտացոլում ենք աշխարհում առկա այսօրվա բոլոր միտումները, այսինքն մենք փոքր երկիր ենք, բայց համաշխարհային համակապակցված ազգ։ Եվ իհարկե մենք ապրում ենք այն խորին գիտակցումով, որ անկախ մեր ծննդյան վայրից ունենք մեկ հայրենիք։ Այդ հայրենիքը մենք պետք է ծաղկեցնենք համատեղ ուժերով, Հայաստանի, Արցախի և Սփյուռքի միասնական ջանքերով։ Հայաստանը իրոք կարող է դառնալ երկրագնդի ամենապայծառ կետերից մեկը նորարարական գաղափարների կիրառման, մշակույթի, գիտության, տնտեսության և այլ ոլորտներում, սակայն այդ ուղին հեշտ չի լինելու։ Բայց ես հավատում եմ մեր ժողովրդի անսպառ տաղանդին և անկոտրում ոգուն։ Վստահ եմ, որ մենք հաղթարենք այդ ճանապարհին ընկած բոլոր դժվարությունները։ Հարգելի պատգամավորներ, մեզ բոլորիս մաղթում եմ կազմակերպվածություն, առողջ դատողություն, աշխատասիրություն, հետևողականություն և պատասխանատվություն։ Խորհրդարանին մաղթում եմ արդյունավետ և բեղնավոր աշխատանք։ Որպես Հանրապետության նախագահ, իմ լիազորությունների սահմաններում պատրաստ եմ համագործակցության, աջակցության և համատեղ բեղմնավոր աշխատանքի, շահ մեր հայրենիքի և մեր ժողովրդի։ Աստված մեզ պահապան։